Բայց գիտենք, թե ամեն ինչ գործակից է լինում նրանց բարիքի համար, ովքեր սիրում են Աստծուն, որոնք և կանչվեցին նրա նախասահմանումով։ Սիրելի բարեպաշտ, քույրեր և եղբայրներ, այսօրվա ավետարանական ընթերցվածը մեզ պատմում է Տիրոջ առաջին նշանի մասին, որը գործվեց Գալիլեայի Կանա քաղաքում։ Եվ ինչպես որ մենք Տիրոջ Սուրբ Ծննդյան տոնակատարությունից հետո սկսում ենք մեր հերթական հոգևոր ճամփորդությունը այդ հսկայական ճանապարհի վրա դեպի հավիտենական կյանք և երկնքի առկայություն, այնպես և ավետարանը մեզ այդ տարեսկզբին մատուցում է Տիրոջ առաջին նշանը, որը նա կատարեց Գալիլեայի Կանա քաղաքում։ Եվ ասում է, երբ Քրիստոս ընտրեց իր առաջին աշակերտներին, նրանց ուղեկցությամբ եկավ Գալիլեա, որտեղ որ Կանա քաղաքում տեղի էր ունենում հարսանիք։ Եվ ասում է, Քրիստոս ինքը իր ներկայությամբ պատվեց այդ հարսանիքը աշակերտների ուղեկցությամբ։ Եվ ինչպես բոլոր հարսանիքները, որ այդ ժամանակ ընդունված էր կատարել, տևում էին մի քանի օր։ Եվ բնական է, որ հարսանիք, որը կարող էր լինել նաև ոչ հարուստ, այդ մթերքը, խմիչքը պիտի կամաց մոտենար իր ավարտին։ Եվ այս իրավիճակում, երբ նկատելի է դառնում, որ այլևս գինի չկա, որպեսզի մատրվագեն սեղանին, Մարիամը, Քրիստոսի մայրը, մոտենում է նրան և ասում է, որ գինի չունեն։ Եվ թեպետ որդին առարկում է և ասում է, որ դեռ ժամանակը չի եկել, որպեսզի ես նշաններ գործեմ և մարդու որդին փառավորվի, այնուամենայնիվ Տիրամայրը ասում է, բերեք այն, ինչ որ ասի ձեզ, դա կատարեցեք։ Եվ Քրիստոս այլընտրանք չունենալով և կատարելով իր մոր հանձնարարությունն ու պատգամը, ասում է, մուտքի մոտ դրված այն քարե թափույկները բերեք։ Եվ դրանք մեծ ամաններ էին քարից, որովհետև հրեաների մոտ ընդունված էր, որ միշտ տուն մտնելիս պետք է լվացվեին և միշտ բոլոր հրեաները իրենց տան շեմին պահում էին այդպիսի մեծ թափույկներ։ Եվ Տերը ասում է, այդ դատարկ թափույկները ջրով լցրեցեք, ինչու և կատարում են ծառաները, և այնուհետև ասում է մատուցեցեք սեղանին։ Բնական է, որ շատերը պիտի տարակուսեին և չհասկանային, թե ինչպես թափույկների մեջ լցված ջուրը նրանք պետք է մատուցեն սեղաններին, բայց նաև կատարում են, որովհետև Տերը նրանց ուղղակի ասաց մատուցեցեք սեղաններին, և նրանք էլ մատուցեցին։ Եվ երբ սեղանապետը ճաշակում է այդ գինուց, դառնում է և Փեսային ասում է. ինչպես այդպես եղավ, որ դու այս լավ գինին ունեիր, բայց մեզ ուրիշ գինի մատուցեցիր և երբ ավարտվեց, որ այս լավ գինին ես մատուցում։ Մեր հայրերը այս նշանի մասին բազում մեկնություններ ունեն։ Տարբեր մեկնություններ, որոնք առնչվում են և այդ 6 թափույկին, թե ինչու 6 թափույկ էին և ոչ 7, որովհետև կատարյալ չէր, թե ինչու հին գինին ավարտվեց, որը խորհրդանշում էր հին օրենքը և տրվեց նոր օրենքը, որը նոր գինին էր, նոր կտակարանի, թե ինչպես ջուրը գինու փոխվեց մեզ համար խորհուրդ փոխանցելով Տիրոջ մարմնի և արյան այդ փոխակերպման, և նաև բազում այլ մեկնություններ, որոնք որ առնչվում են նաև Տիրոջ ներկայությանը, այս հարսանիքի արարողությանը, ինչը որ հետագայում տեղ գտավ նաև մեր ծիսակարգում և ամեն անգամ, երբ մենք աղոթում ենք տաճարներ մուտք գործած զույգերի համար, որոնք որ այլևս պիտի դուրս գան իբրև մեկ մարմին միավորված Հիսուսյան հոգով, մենք օրինակն ենք բերում Կանայի այս հարսանիքի, նշելով, որ Տերը քահանայապետաբար օրհնեց ամուսնությունը և իր խոսքով հաստատեց, որ այն ինչ որ Աստված միացնում է, մարդը թող երբեք չբաժանի։ Տերը օրհնեց
կանայի այդ հարսանիքը, Տերը իր առաջին հրաշքը գործեց, որի պատճառով իր կողքին գտնվողներ աշակերտները տեսային այն և հավատացին Տիրոջը և շարունակեցին հետևել նրան։ Տարեսկզբին մեզ տրվում է ճիշտ այս հրաշքի պատմությունը։ Առաջին հրաշքը, առաջին այս հանգրվանին, երբ մենք պատրաստվում ենք մի նոր փուլի մեր կյանքի։ Մենք պատրաստվում ենք մի նոր ճամփորդության մեր կյանքի և մեր հայացքը վերստին ուղղում ենք դեպի մեր երկնավորները։ Սակայն առաքյալը հռոմեացիներին ուղղված իր նամակում մեզ հուշում է, որ Աստված գործակից է լինում նրանց, ովքեր որ սիրում են նրան, և Աստծու սիրելը նշանակում է նրա կամքը կատարել։ Որովհետև եթե մենք պարզապես ասում և խոստովանում ենք, բարձրաձայնում ենք, աղաղակում ենք, գոչում ենք և բոլորին փոխանցում ենք, որ մենք սիրում ենք Աստծուն, սակայն հաջորդ ակնթարթին տկարանում ենք, ծունանում ենք, անկարող ենք դառնում Տիրոջ կամքը կատարելու տարբեր կերպերի մեջ, լինենք դրանք պատվիրանների կատարումը, լինի դրանք այն կոչումը, որին դուք կայչվեցիք, եթե մենք չենք կարողանում դա անել, ապա մենք կեղծ ենք և սուտ ենք մեր այդ կոչման մեջ։ Եվ Տերը մեզ մշտապես մեր կյանքի առջև ցույց է տալիս, կանգնեցնում է կամ մատուցում է մեզ այն հրաշքները, որոնցով որ մենք կարող ենք առաջնորդվել մեր կյանքում։ Ոչ միայն այն հրաշքները, որոնք որ Սուրբ գրքի մեջ են ամփոփված իբրև Տիրոջ երկրային առաքելության ընթացքում տեղի ունեցած նշաններ, ինչպես մենք հաճախ ասում ենք, այլ նաև հրաշքներ, որոնք տեղի ունենում մեր կյանքում, մեր յուրաքանչյուր քայլափոխին։ Այլ հարց է, եթե մենք տեսնում ենք այդ հրաշքները, եթե մենք նկատում ենք այդ հրաշքները և կարողանում ենք խոստովանել, որ ահավասի այդ նշանների միջով Աստված դառնում է մեզ գործակից, որովհետև գործակից է դառնում մեզ, որպեսզի մենք կարողանանք բարիք գործել, և այն սերը, որը մենք հաճախ հակված ենք առանց անգամ իսկ անդրադառնալու և մտածելու այդ սիրո պատասխանատվության մասին, մենք դժվարանում ենք արտահայտել, որովհետև ինչպես որ մենք յուրաքանչյուր անձին, որին սիրում ենք, որին պատրաստ ենք ընծայաբերվել, նվիրվել, կրում ենք նաև պատասխանատվություն այդ անձի հանդեպ։ Այնպես և Տիրոջ հանդեպ մեր սերը ենթադրում է, սիրելիներ, պատասխանատվություն։ Պատասխանատվություն, որից մղված յուրաքանչյուրս մեր առաքելության մեջ Աստծուն գործակից ենք ունենում, որպեսզի բարիք գործենք, որպեսզի կարողանանք այդ սերը արտահայտել, դրսևորել, սակայն Աստծո նկատմամբ սերը չի կարող չդրսևորվել բարիքի տեսքով։ Այլ դրսևորում սերը չունի, սիրելիներ։ Նայեցեք ձեր ընտանիքներին, նայեցեք ձեր շուրջը, նայեցեք ողջ երկրագնդին։ Եթե բարիք է գործվում, այդտեղ կա սեր Աստուծո նկատմամբ, այդտեղ կա սեր արարչագործության նկատմամբ, այդտեղ կա սեր Տիրոջ յուրաքանչյուր գործողության նկատմամբ, որովհետև եթե դուք բարիք եք գործում, եթե դուք բարիք եք տեսնում, եթե դուք բարիք եք առատացնում, սիրելիներ, ապա այդ բարիքի մեջ դուք տեսնում եք Տիրոջ զոհաբերությունը, այդ բարիքի մեջ տեսնում եք Տիրոջ այն քայլը, որը նա կատարում է մեզ ընդառաջ, որպեսզի մենք կարողանանք մեր սերը արտահայտել։ Եվ մենք էլ մեր հերթին պետք է կարողանանք ընդառաջ գնալ Տիրոջը այդ մեր սիրո արտահայտության մեջ, սակայն մենք ընդառաջ ենք գնում Տիրոջը միայն այն ժամանակ, երբ մենք ինքներս ստեղծագործող ենք բարիքի, երբ մենք ինքներս արարողներն ենք բարիքի, երբ մենք ինքներս դառնում ենք իրական արարիչներ, որոնք որ արարում են Աստծո կամքի ներքո, որոնք որ արարում են Տիրոջ պատվիրանապահության մեջ, այլապես մենք կհայտնվենք նույն այն իրավիճակում, երբ որ Ադամը լսելով Տիրոջ մոտենալու ոտնաձայները թաքնվում է թփուտներում, որովհետև մեղավոր էր, որովհետև հասկանում էր, որ ինչ էլ որ արել է, դա մեղք է եղել,
որովհետև մերկացրել է այդ մեղք իրեն ամբողջովին եւ ինք այլևս արժանապատվություն չուներ կանգնելու Տիրոջ առջև իր այդ տեսքով, իր այդ մեղավորության մեջ, իր այդ մեղավորության մեղավոր մերկության մեջ եւ ասել, որ Տեր դու որ կանչում ես ինձ, ավասի ես այստեղ եմ։ Եվ պատասխանեց այդ թփուտներից, ինչպես որ մենք այսօր երբ մեղքերի մեջ ենք թաթախվում, չենք կարողանում Տիրոջը հետ հանգիստ զրուցել, չենք կարողանում դեպի Տերը մեր հայացքը պարզել, եւ նաեւ մեր կողքինների դեմքերին շատ դեմքերում չենք կարողանում նայել, որովհետեւ մեզ թվում է, թե իրենք տեսնում են մեր այդ մեղքը, որովհետեւ այդ մեղքը որդի պես կրծում է մեր ներքին, մեր կալումները, մեր զգացումները, մեր ապրումները, մեր ներաշխարհը քայքայում է։ Այնց այդ մեղքից է, երբ որ մենք կարողանում ենք ձերբազատվել, այդ եւ բարի գործել, մենք կարողանում ենք բացվել այս ողջ աշխարհի առջև։ Մենք կարողանում ենք բացվել առավել եւս Տիրոջ առջև եւ ոչ միայն Տիրոջը ազատորեն ընդունել, ընկալել մեր ինքնության մեջ, մեր հոգուց ներս, այլ նաեւ մենք սիրում ենք Տիրոջը, մենք սպասում ենք Տիրոջը, մենք ամբողջանում ենք Տիրոջով, մենք տողորվում ենք Տիրոջով։ Եվ այս իմաստով է, որ առաքյալը ասում է, եթե Աստված ձեզ գործակից է բարիքի համար, ապա սիրելիներ, նշանակում է դուք սիրում եք Աստծուն, եւ նա էլ ձեզ կանչում է, ինչպես որ իր առաքյալներին կանչեց, ովքեր որ նկատեցին, տեսան այդ հրաշքը գինու փոփոխության եւ այդ հրաշքի միջոցով տեսանելի այդ նշանի միջոցով հավատացին Աստծուն, հավատացին նրա առաքելությանը։ Եվ օրեր առաջ երբ ճիշտ այդ առաքելության մեջ մասին մենք զրուցում էինք մեկ այլ հայորդու հետ, չգիտես ինչու սկսեցինք հենց մկրտությունից։ Եվ մկրտության ժամանակ շատերի հիշողության մեջ դրոշմված այն արտահայտությունը, երբ մենք կնքահորը հարցնում ենք, թե մկրտվողը ինչ է խնդրում կնքահայր, եւ կնքահայրը փոխան երախայի պատասխանում է հավատ, հույս, սեր եւ մկրտություն, մկրտվել եւ արդարանալ, սրբվել մեղքերից, ազատվել դևերից եւ ծառայել Աստծուն։ Եվ մենք միասին խորհրդածում էինք, որ այն ինչ որ մենք Աստծուց խնդրել ենք մեր մկրտության ժամանակ, արդյոք մենք իրականացնում ենք։ Եվ արդյոք այն արտահայտությունը չէ դա, որ մենք պետք է հենց ամեն տարեսկզբին ինքներս մեզ համար կրկնենք, որպեսզի հասկանանք եւ անդրադառնանք, թե որն է մեր առաքելությունը։ Այո, մենք խնդրում ենք հավատ, հույս եւ սեր։ Եվ այդ ամենի արդյունքում մենք արժանացանք Տիրոջ կողմից մկրտությանը, որդեգրությանը Աստծո կողմից։ Եվ մեր առջև բացվեց ճանապարհը, որով որ մենք կարող ենք ընթանալ դեպի երկնքի երկայնքին։ Այո, մենք մկրտվեցինք եւ այդպիսով արդարացանք, որովհետեւ մաքրվեցինք այն ադամական մեղքից, որի պատճառով Ադամը թաքնվել էր, եւ շատերը մեզանից այսօր շարունակում են թաքնվել իրենց մեղսագործության մեջ Աստծո հայացքից։ Այո, մկրտվեցինք եւ արդարացանք, սրբվեցինք մեր մեղքերից, այնուհետև գալիս է մաքրվեցինք դևերից, չէ՞, եւ այնուհետև մենք ուխտում ենք ծառայել Աստծո։ Ճիշտ այստեղ է խնդիրը, սիրելիներ, արդյոք մենք ընկալում ենք եւ կամ մենք գտնվում ենք այդ ծառայության մեջ, արդյոք մենք մեր կյանքով ծառայում ենք Աստծուն, որովհետև Աստծուն ծառայելու մեջ է դրսևորվում եւ մեր հավատը, եւ հույսը, եւ սերը։ Որովհետև եթե Աստծուն մենք չենք ծառայում, նշանակում է մենք Աստծո առաքելությանը, փրկagorցությանը չենք հավատում մեր կյանքում։ Եթե մենք Աստծուն չենք ծառայում, նշանակում է այն հույսը, փրկության, որ նա պարգևեց մեզ համար ընկալելի եւ ընդունելի չէ։ Եթե մենք Աստծուն չենք ծառայում, նշանակում է մենք չենք սիրում Աստծուն, որովհետև եթե սիրեինք Աստծուն, մենք ծառայեինք Աստծուն։
Եվ ինչպես Բարսեղ մեծ հայրապետն է ասում, Աստուծո սերը չի լինում պարզապես փիլիսոփայելով, Աստուծո սերը չի լինում պարզապես բարձրաձայն խորհրդածելով եւ կամ ուրախությամբ վկայելով, որ դուք Աստծուն սիրում եք, սակայն հաջորդ պահին չեք կարողանում կատարել Աստուծո պատվիրանները, որովհետև Աստուծո պատվիրանները եւ այդ պատվիրանների իրագործումն է ենթադրում կատարելապես, որ դուք սիրում եք Աստծուն։ Երբ Բարսեղ մեծն Բարսեղ կեսարացու ճառը նվիրված Աստծո սիրուն առաջին հերթին անդրադառնում է մեր մարդկային պարտականություններին, այստեղ է, որ մեր հայրերը հուշում են, որ մենք Աստծուն պիտի փնտրենք մեր մեջ, սիրելիներ, որովհետև Աստված մեր մեջ է դրսևորումները իր սերմանում, որպեսզի մենք կարողանանք սիրենք Աստծուն։ Աստված մեր մեջ է սերմանվում, Աստված մեր մեջ է գործնականանում, Աստված մեր մեջ է դնում բոլոր այն ապրումները, զգացումները սուրբ, որոնցով որ մենք կարողանում ենք ինքներս մեզ մղել բարի գործերի։ Եվ այդ ժամանակ է, որ Հռոմեացիներին ուղղված նամակում առաքյալը ասում է. Աստծո ընտրյալներին Աստված է արդարացնում։ Մենք ամենքս այդ արդարությանն ենք ձգտում, մենք ամենքս այդ արդարացմանն ենք ձգտում, որպեսզի կարողանանք մեր հոգիների փրկությունը գտնենք։ Մենք ամենքս այդ սիրուն ենք ձգտում, որպեսզի կարողանանք հպվելով այդ սիրուն մխիթարվենք մեր կյանքում եւ մեր կյանքի դռները բացենք, նրանք, որոնք որ փակ են մեր առջև, կարողանանք բացել եւ քայլ առ քայլ մոտենալ Տիրոջը, մերձենալ Տիրոջը, որովհետեւ հասկանում ենք, որ Տիրոջ հովանու մեջ է մեր փրկությունը, անվտանգությունը, ապահովությունը, որովհետեւ իբրև զավակ Աստուծո մենք միայն Տիրոջ ներկայության մեջ կարող ենք մեզ ինքներս մեզ լավ զգալ։ Սակայն այդ ամենը իրագործելու համար մենք պիտի կարողանանք ընդառաջ գնալ Տիրոջը, Տիրոջ պատգամները կատարելով, որպեսզի այդ ժամանակ մենք դառնանք Տիրոջ ընտրյալները, ովքեր որ սիրում են Տիրոջը, եւ Տերը պիտի արդարացնի իր ընտրյալներին։ Եվ այդ է պատճառը, որ առաքյալը հաղթական սիրո երգն է երգում կարծես ամենքից մատուցելով այն խոսքերը, որ եթե Աստված մեր կողմն է, ով կլինի մեզ հակառակ։ Նա, որ իր որդուն իսկ չխնայեց, այլ մեր բոլորի համար մահվան մատնեց նրան, էլ ինչպես մեզ չի շնորհելու ամենայն ինչ նրա հետ մեկտեղ։ Ով է, որ մեղադրելու է Աստծո ընտրյալներին, Աստված է, որ արդարացնում է։ Իսկ ով է, որ դատապարտելու է։ Քրիստոս Հիսուս է, որ մեռավ, մանավանդ, որ հարություն էլ առավ, եւ Աստծո աճում է եւ բարեխոս է մեզ համար։ Արդ, ով պիտի բաժանի մեզ Քրիստոսի սիրուց, տառապանքը, թե անձկությունը, թե հալածանքը, թե սովը, թե մերկությունը, թե վտանգները, թե սուրը, ինչպես գրված է, քեզ համար ենք մեռնում ամեն օր, համարվեցինք որպես ոչխար սպանդի համար։ Բայց այս բոլորից էլ ավելի հաղթական ենք դուրս գալիս նրա միջոցով, ով սիրեց մեզ, որովհետև վստահ եմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ այլ բաներ, որ այժմ կան, ոչ գալիքները եւ ոչ թորությունները, ոչ բարձրություն, ոչ խորություն եւ ոչ մի ուրիշ արարած չի կարող բաժանել մեզ Աստծու այդ սիրուց, որ կա մեր Տեր Քրիստոս Հիսուսով։ Սիրելիներ, Քրիստոս Կանայի հարցանիքում ճիշտ այդ սերը ցուցաբերեց այնտեղ գտնվողների նկատմամբ, որովհետև նա իր սիրով պատվեց ամուսնացող զույգին, որովհետև նա իր սիրով պատվեց բոլոր այն հարազատներին, որոնք որ այնտեղ գտնվում էին, որովհետև այդ սիրով նա ընդառաջեց իր մոր բարեխոսությանը, որը եկավ այդ մարդկանց համար բարեխոսելու, որպեսզի այդ մարդկանց ուրախությունը շարունակվի,
այդ սիրուց մղված Տերը հակառակ որ ասաց իմ ժամանակը չի եկել, ջուրը գինու փոխեց, որպեսզի այդ մարդիկ կարողանան իրենց ուրախությունը շարունակել Տիրոջ ներկայությամբ, որովհետև այդ սիրուց էր, որ Տերը ցույց տվեց իր փառքը ժամանակներից առաջ, որպեսզի մարդիկ կարողանան հավատալ իրեն և բռնեն փրկության ճանապարհը։ Սիրելիներ, Տերը մեզ ամեն ժամ, ամեն վայրկյան ցույց է տալիս այդ փառքը։ Տերը մեզ ցույց է տալիս այդ սերը, որից որ մենք էլ պիտի կարողանանք մի փոքրիկ մասնիկ առնել և ինքներս մեր կյանքը առաջնորդել սիրո առատության ճանապարհներով, որպեսզի կարողանանք բարիք գործել, որպեսզի կարողանանք Աստծո ընտրյալներ դառնալ, որոնք որ պիտի գտնեն իրենց արդարացումը։ Այս է մեր կյանքի իմաստը, այս է մեր կյանքի ձգտումը, այս է մեր կյանքի իրական ճանապարհը, եւ որքան էլ որ խոտորվեք այլ ճանապարհներ փնտրելու, այդ ճանապարհները ձեզ որևէ տեղ չպիտի հասցնեն, այլ նորից ձեր տառապանքի, ձեր չարչարանքի, ձեր խոտորվածության մեջ նորից պիտի դարձնեն եւ բերեն երկարուձիգ փորձությունների եւ քշերի ու տատասների միջով կանգնեցնեն նորից այս ճանապարհի վրա, որը միակ ճանապարհն է, որ բարիքի ճանապարհ է, որ Աստծո սիրո ճանապարհ է, որ արդարության ճանապարհ է, որ արժանապատվության ճանապարհ է, որ մեզ կարող է առաջնորդել դեպի մեր Տերը։ Այլ ճանապարհ, սիրելիներ, առանց Աստծո ներկայության Աստծո զավակների համար չկա եւ չի կարող լինել։ Եվ այս խոսքերը մատուցելով ձեզ աղոթում եմ, որպեսզի ձեզանից յուրաքանչյուր ոք կարողանա հաստատուն, անսասան, աներեր կանգնել այդ ճանապարհի վրա, երբեք չկասկածել, թե արդյոք այդ ճանապարհը իրեն պիտի հասցնի տեսանելի հանգրվանների, որքան էլ որ ձեր առջև լինեն բազում գայթակղություններ, թվացյալ հեշտ ուղիներ ու ճանապարհներ հասնելու ինչ-որ բարիքի, որը ձեզ համար թվացյալ բարիք է ընդամենը, այլ որպեսզի դուք կարողանաք ճաշակելով Աստծուն, միշտ ձեր քինքին ունենաք Տիրոջ ներկայության քաղցրության համը եւ այդ քաղցրության գիտակցության արժեքի ընկալումով միշտ ձեր քայլերը առաջնորդեք դեպի այն բարիքը, որ Աստված է պարգևում մեզ, դեպի այն բարիքը, որը արտահայտությունն է ձեր եւ Աստծո իրական սիրո եւ յուրության։ Եվ թող Տիրոջ շնորհը, սերը եւ խաղաղությունը ամենքիս հետ այժմ եւ հավիտյանս հավիտենի